Արցունքները ասում են ավելին, քան ժպիտները։ Չէ՞ որ մենք ժպտում ենք բոլորին, նույնիսկ նրանց, ում չենք սիրում, կամ չենք էլ ճանաչում։ Իսկ լաց ենք լինում միայն նրանց համար, ում շատ սիրում ենք։ Երբ մեր ներսի լույսը մարում է, ու թվում է չկա էլ ոչ մի հույս, հանկարծ հայտնվում է նա, միակ։ Եվ նորից մեր մեջ բռնկվում է կրակ, հենց նրա կայծից։ Դա այնքան անսպասելի է, այնքան ջերմացնող, ու խորը երախտագիտության արժանի։ Պետք է մտածել հենց նրանց մասին, ովքեր կրակը վառում են մեր մեջ։ Անսպասելիության տեսության համաձայն, երջանկությունը երբեք չի գալիս մեր որոշմամբ։ Այն գալիս է տեղին ու ժամանակին, բայց շատ անսպասելի։ Վառ պահեք ձեր ներսի կրակ։Ուբեն, ես քեզ ցույց տալու բանն եմ, կարողացել եմ ապացուցել թորեմը։ Շատ լավ ապրես, հետո բայց կբացատրես, չէ՞ ոնց ստացվի։ Իսկ հիմա պետք է խնդրեմ ինձ օգնես, սրանք ներս տամ։ Ասքեզ։ Այսինց։ Սա դատարանի որոշումն է։ Սա էլ ամուսնալուծության վկայականն է, ստորագրեք։ Դուք ամեն շաբաթ կարող եք այցելել ձեր երեխաներին, ամռան հարցակուրտներին մեկ ամիսը կարող եք անցկացնել նրանց հետ։ Ձմռան հարցակուրտների կեսը նույնպես ձեր տրամադրության տակ է։ Ստորագրեք։ Նայքա, այս կրունկ օրինակ, որ հիմա մենք հավաքել ենք այս հրապարակում, ես դու ասում ես ոնց սա տեղափոխում, եթե ուշադիր դիրես ամեն 2 մետրը մեկ, այդ շատ մեծ ամրակները պտուտական են, դեպի՞ս, չէ՞, պտուտակները։ Հիմա այստեղ հենց ավարտենք աշխատանքը, ամենավերևից սկսած, քանդում ենք ու հավաքում ենք արդեն մյուս շին հրապարակում։ Գիտես, չէ՞, միշտ հետաքրքիր է դից։ Մացակ, հավ արթան ջան, այսօր շաբա շապես։ Տներով, այսօր էլ չենք աշխատում։ Ինչ ռոմանտիկ է։ Մացակ, ի՞նչ ես կանգնել այն, գնա։ Առաջիկա ամիսներին արդեն ավարտենք նախագիծը։ Շատ հավես է, որ պատմեցիր։ Հիմա քեզ ավելի շատ եմ սիրում։ Չի, որ կռունկներից գլուխ եմ հանում ու պատուտակահանների տեղերը գիտեմ։ Նաև։ Այ։
սկսել իմ աշխատասենյակը։ Շատ կայվա։ Ներիր, եթե կարող ես։ Քեզ քո երեք երեխաները պիտի ներեն, ոչ թե ես։ Ես չեմ էլ պատկերացնում, թե քեզ նման մեկին ընդհանրապես ոնց են վերաբերվում, Հայկ։ Կուզես բարձրանալ վերև, տանն են երեխեքը։ Մի ուրիշ անգամ։ Չէ, ինձ ճիշտ հասկացա։ Չէ, չէ, մի խոսիր, էլի, մի խոսիր։ Ես չգիտեմ, կա աշխարհում տարբերակ, որով կարելի է քեզ հասկանալ։ Ցանկություն էլ չունեմ։ Ես կգամ հետո, ինձ ժամանակ է պետք։ Չէ, ես չեմ հրաժարվում։ Վերցրու։ Թե ո՞նց եմ ես քեզ սիրել, ո՞նց եմ հետդ անկողին ուտել, այդ երեք հեքիաթային երեխեքին ո՞նց եմ ունեցել քեզնից։ Փաստորեն առանց մի գրամ ճանաչելու, հա։ Իսկ դու պարզվում ես միջին վիճակագրական տական ես։ Ուրիշ ոչինչ։ Ուղղակի մոռացիր, մոռացիր ես տան ճանապարհը։ Նարդ էս ինչ է, էլի մյատ նա է, էլի ասենք։ Տեսել եմ։ Նա եմ ես ծոպ։ Մյատ են հինը կբերես։ Նայր։ Ես գիտես ինչն հետաքրիր, որ այս ռակուրսից օքեյ է։ Այս։ Հա։ Այս մյուսը ահավոր է։ Դու հոգեբանի պես նենց ես բռնում ամեն հաճախորդի ցանկություն, որ նա միանգամից երջանկանում է։ Վստահ է, գիտես, ասում շատ։ Դե հա, եթե անկեղծ մեր գործի առավելություններից մեկն էլ երևի հենց դա է, որ մարդկանց ինչ որ փոքր խմբի համար մենք հրաշագործի պես մի բան ենք, ուղղորդող։ Ամեն դեպքում նրանք երկար ապրում են մեր ստեղծած ինտերիերում, մեր ընտրած գույների ու աքսեսուարների մեջ, մեր հնարած աշխարհում։ Եվ այդ աշխարհը պիտի լինի սիրուն ու գոնե մի քիչ հարմարավետ։ Երջանկություն ինտերիերում։ Ահա։ Բայց անկեղծ էլի, լիլ, օրինակ չէիր ուզի մի հատ sense լավ մեծ պրոյեկտ անեիր, չգիտեմ, 7 հաստանի հոթել։ Ինչի՞ չէի ուզի։ Դե երևի կուզեի։ Բայց ամեն դեպքում իմ հաճախորդները ինձ էմոցիա շատ են տալիս, անկախ մասշտաբից գործի։ Մենք նրանց դարձում ենք երջանիկ, նրանք էլ դառնում են մեզ համար ընկերներ։ Այդ ընկերները շատ լավ ես ասում։ Instagram-ը ահավոր վիճակում է։ Ընդհանրապես ուշադրություն չես դարձնում։ Այդ ընկերների տասը, թող քանի հատ ստորի անեն, քեզ էլ նշեն, այդ քեզ հաստատ չի խանգարի։ Լավ էլի, ծոփ, խնդրում եմ էլի։ Ես ժամանակ չունեմ։ Լսիր, պարզվում է, որ Instagram-ի հաջողությունը ուղիղ համեմատական է մարդու պարապությանը։ Նարդ գիտեմ, չասես մի րոպե, ես հենց հիմա շատ սխալ բաներ եմ ասում, իրականում Instagram-ի համար պետք է ժամանակ հատկացնել, անկախ զբաղվածությունից պետք է անպայման ներբեռնել նկարները, չգիտեմ, ինչ զբաղվել դրանով։ Հենց տենց։ Ահ, դե ուրեմն գնացեք, որ ես իմ գործն անեմ, որ Instagram-ի ժամանակ մնա։ Օքեյ, ես ասում եմ իմ գործի, գնում եմ ընտրելու գործվածքներ։ Ստյոպ, կպի գործերիդ։ Շահնուր։ Իզուր։ Իզուրել այդ փողը չի վերցրել։ Պիտի մի լավ կալպեր դրան։ Ձեզ այդպես չեն դաստիարակել։ Մարդը այդքան միամիտ լինի, իր լավն ու վատը չհասկանա։ Չէ, չեմ ուզում ասել։ Հիմար։ Չպարամ, բարապ խոսես։ Լիլիթ հիմար չէ։ Ուղղակի ինչ։ Ուղղակի ինչ։ Միամիտ է, հա։ Թե իրան փող պետք չի։ Էն երեխեքին էլ փող պետք չի։ Զգուշ։ Ուղղակի։ Կյանքս, օրինակ, ես երբեք դրան նշանակություն չեմ տվել։ Իսկ ես միշտ։ Ու դու շատ լավ գիտես, ինչքան էլ ասենք, որ ազատ ենք, միևնույն է, մեր ավանդական միտքը միշտ էլ հնի կրկնությունն է։ Ու երբեք չի փոխվում։ Հա, հասկացանք ազատություն, բայց դա չպիտի դառնա սանձարձակություն, չէ՞։ Հետո կյանքում կան կանոններ, որոնց չես կարող չընդհարկվել։ Դա կյանքի նորմն է։ Հակառակ դեպքում հետո երեխաներին չես կարողանալու դասի առաքել։ Բա ժամանակակից լինելը։
Ինչ ածելա ժամանակակից լինել Էլեն։ Ազատ սեքս։ Հա, ես նորմալ Երևանցի տղա եմ ու ապրում եմ այդ կյանքով հետո։ Ապրես։ Դե նկատի ունեմ ապրում էի այդ կյանքով։ Ու հետո այս տղեն փոխում է իր կյանքի կանոնները։ Ու հիմա մենք ինչի մասին ենք խոսում։ Մի նեղացիր, բայց ես կարծում եմ, որ մենք հիմա խոսում ենք մեր ապագա կյանքի մասին։ Ես շատ լավ հասկանում եմ, որ դու ամեն կերպ փորձում ես հասկանալ, երբեմն ես աչքս թեքելու, բայց ես քեզ ուղղակի խնդրում եմ, վստահ ինձ, ու ամեն ինչ լավ կլինի։ Դու միշտ ասում ես նախադասություններ, որոնք ասել ես բոլոր աղջիկներին, չէ՞։ Այդ թվում նաև ինձ։ Դե հա, կան, բայց դրանք շաբլոններ են, որոնք ուղղակի քեզ օգնում են ինչ-որ տարբեր սիտուացիաներում, նույնիսկ շինարարության ժամանակ։ Դու ընտրում ես քեզ ծանոթ տարբերակը խուսափելու համար պրոբլեմներից։ Այդքան բան։ Բայց պատերազմից հետո ամեն ինչ փոխվեց։ Իմ երջանկության ընկալումն այլևս նույնը չի։ Հեշտ չի լինել տարբեր մյուսներից, երբ ընդամենը մի քանի ամիս առաջ դու մյուսներից էիր։ Հեշտ չի համոզել քեզ, որ դու նորմալ ես, որ դու ուժեղ ես, որ կհաղթահարես ես ամեն ինչ։ Արհավիրքից հետո ամեն մի օրը ավելի կարևոր է, շատ ավելի կարևոր։ Ես չի սազում լաց։ Հետո մենք ես քաղաքի ամենը խենց զույգն ենք, չէ՞։ Բայց մի բան էլ կա։ Ինչ կա։ Մի բան, որ քեզ անպայման պիտի ասեմ։ Ինչ։ Դու գիտես իմ ընկերներին, գիտես իմ անցյալը, աշխատավայրը։ Այսօր տեսարի չարգանք պատի։ Ես կարծիտ ինչ-որ բան կա, որ մենք պիտի իմանանք միմյանց մասին։ Ես երեխայի եմ սպասում։ Դե հիմա ասա ինչ անեմ։ Իսկ նախկին ամուսինը շփվում է երեխաների հետ։ Չէ։ Նույնիսկ ես վերջերս եկել էր, չէր էլ ուզել երեխաներին տեսնի։ Գիտես, ոչ մի կերպ ուղիղիս մեջ չի տեղավորվում, որ մինչև հիմա կան այդ տեսակ մարդիկ։ Նրան ընդամենը փաստաթուղթներ պետք ու վերջ։ Դու հասուն մարդ ես, պիտի որոշես։ Ամուսնությունը պատասխանատվություն է, իսկ միանգամից երեք երեխան, ենթադրում եմ, եռակի։ Արդեն ամուսնացրիր։ Ելքը կգտնես։ Նարեկը քեզ հետ շատ կապված է, երեխաները քեզ շատ են սիրում, կստացվի։ Toch kort je aan weer aan daard, toch lini hoe is
դու կամենում ես նոր երկեր լսել, անկատար մնաց իմ խոստումին, տխուր խոսքերից հոգնել եմ եսը։ Հենց այդպես։ Դյութեցին ինձ քո մազերը ալեցածան։ Եվ աչքերիդ խորությունը խորախորում։ Եվ աչքերիդ խորությունը։ Եվ քո քնքուշ ժպիտների խոսքերն անձայն։ Եվ քո քնքուշ ժպիտների խոսքերն անձայն։ Գիշերեցին իմ հոգու մեջ մի քաղցր մուտք։ Գիշերեցին իմ հոգու մեջ մի քաղցր մուտք։ Քո քնքուշ ժպիտների խոսքերն անձայն։ Գիշերեցին իմ հոգու։ Շուրթերդ վարդ։ Բոցավորված են իմ առաջ։ Շուրթերդ վարդ։ Բոցավարված են իմ ցանկությունով արյունատենչ ու մեղսական։ Ցանկությունով արյունատենչ ու մեղսական։ Մութ ցանկությամբ ես կոկանչող գիրկն եմ ընկնում։ Նետում եմ ցած վեհ բարձունքիդ, հոգիս ու վարդ։ Գրկում կա սիրուց անուշ մի հիացում, քո խաղարում մոռացության միակ ընթարդ։ Մոռացության։ Մոռացության միակ ընթերցումը։ Վաղը ես Արմենին դպրոցից կվերցնեմ ու կգնանք իմ մոտ։ Փողը պիտի վերցնես, հետո բաժանվեր։ Փողը առաջարկել չէ։ Գործ արք։ Հանգստացիր։ Ինչ եղել, եղել է։ Բայց Լիլիթ ինքը այս ներգացրել, գիտես չէ։ Ինչ։ Նա է այդպես ուզել։ Եթե ինքը ներկայացներ, կձգձգվեր, Լիլիթն է դիմել։ Ինձ թողել է 6 տարի, չկա։ Երեխեքին տեր չի կանգնել, չի օգնել, Մոսկվայում ընտանիք ունի, խնդրում եմ մեզ բաժանել։ Այլևս ասելու բան չունեմ։ Կարևորն այն է, որ վերջապես բաժանվեցին բրցան։ Ասի ուրեմն բարի մեր։ Արդեն ուշ է։ Գնանք։ Նանեի բաճկոն ուրդ։ Չէ, չէ, հանգիստ նստիր։ Ես ես գդանիմ, երեխեք խաղում են։ Ոչինչ։ Վիշտս պայթում է։ Ինչ կես ոնց անեմ։ Չէ լինում։ Ուր ես մտել։ Չասացիք, ավտոկադ։ Հա։ Բա հիմա այս ծավալը ո՞նց ստանամ։ Էքսրուտ պետք է ունես։ Ո՞նց։ Հարթության մեջ գցի, հետո էքսրուտ արա։ Բա ո՞նց իմանամ, ճիշտ ծավալ եմ ստացել, թե չէ։ Որպիտով պտտիչ կտեսնես։ Ալո։ Ռուբեն, լարև, նորություն կա։ Չէ, չկա նորություն։ Լավ չի։ Տխուրա։ Ստացվեց։ Thank you.
Ես եմ գտար փաստա թղթերը։ Չէ, չեմ գտել։ Հանայք։ Այդ արկղների մեջ ուշադիր նայեր, գուցե այնտեղ են գել։ Նայել եմ։ Կախարդակի, չեմ հասկանում, ուր պիտի կորչես։ Չգիտեմ, ես էլ չեմ հասկանում։ Լավ, պապ, հետո կխոսենք։ Լավ։ Արմեն, հագնվի գնանք։ Արլի Սրուպջան։ Պարվցես։ Անտին չա։ Արմեն։ Վարդան։ Շլավ տղա է։ Լիլիթի տղան է։ Թրիդի եմ սովորացնում։ Հա, համեր ֆուտբոլիստ է։ Իրա, սիրածը ֆուտբոլիստն ով է։ Հենոն։ Ապրես։ Արմենին տանեմ տուն։ Տար։ Այդ թղթերից նորություն չկա։ Ամբողջ տունը տակնուվոր է մարել վարդ։ Չկա ու չկա, չեմ հասկանում։ Բայց որ գտնես, դրանից օգուտ կա։ Նոր պեպոյի բարդը դառավ անտերը։ Մի ասա։ Լավ, կզանգեմ։ Հա, ստես չում։ Հաջող Արմեն ջան։ Եսպես, խառնիր, ապրի իմնանեմ, կողցիրը։ Մայր իշխանություն, լավ եք։ Տեղը դիր, տեսքը փչացնում ես։ Հը, պեսա մենակ պիտիկա։ Երևի, ես ինչ բերեցիք իմ գլխին։ Ներս, հանվեք։ Բարի։ Բարի երեկո։ Գեղեցկուի։ Մամ, գիտես այսօր կոմպով ինչ ենք սարքել։ Ինչ ենք սարքել, Վալես։ Տուն։ Վաո, ինչ ընտիր, ինձ հետո ցույց կտաս անպայման, հիմա անցեք ներս։ Ես էլ։ Կներես, բայց հա։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Բարև։ Եկեք ծանոթանանք։ Ես Լիլիթի մորաքույրն եմ, Տիկին Լարիսա։ Ռուբեն։ Շատաչելի է։ Նմանապես։ Իսկ ես քույրը, մեծ, Աննա։ Ռուբեն։ Ինձ է։ Ուրախ եմ շատ։ Ձեր հայրիկի անունն է։ Նա իմ ամուսինն է։ Ոյ, ապշման ասեցի։ Այնքան եկ լարվ է, որ ձեր լարվածությունը իմ վրա անցավ։ Մի քիչ թուլաց եք, ինչ ենք այդպես ձգվել։ Լիլիթի ընկերն է, հավաքվել ենք, եկել է, որ մեզ հետ ամուսնանա։ Ոյ, կներեք, ծանոթանա։ Լավ, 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 մի բան իմացի, ես մայր իշխանության մեջ միան ես դու դղամարդ ենք, երկու դղամարդ։ Շատ ձանր է լինելու մեր գործը։ Դրա համար նախ դիգիններին ենք լսնում, որ հետո խնդիրներ չունենանք։ Այո, ի՞նչ եք նստել։ Ռուբեն, հյուրասիրվեք, ես հիմա կգամ։ Ռուբեն ջան։ Ինչ ես նստել, չտակացավ։ Որ չգայի վարվելու էր, դուր տեսնեմ ինչի մեջ եմ լցնում։ Նախ սկսենք պարով դեսանք։
Հետո կանտրատանանք շատ մի կարևոր գենացների, Ռուբեն ջան։ Ուրախ եմ ծանոթության համար, հույսով եմ մենք շատ երկար ճանապարհ կունենանք և կտանանք լավ ընկերներ։ Լիլիթ ուր է, Լիլիթ։ Լիլիթ։ Եկա։ Սարկեցիք էլի գլխիս։ Քսուր, ամեն ինչ նորմալ է։ Ռուբեն ջան, մի քաշվեք, սալատներից օգտվեք։ Համեցեք։ Օգտվեք, մի ամաչեք, բա ինչու ոչինչ չեք ուտում։ Ես սկսեցի։ Այդ ծրագիրը չի լինում քաշել, կոմպի ստույլ է։ Կամ վիդեոկարտայից տակ, կամ էլ քեզ նոր նորմալ կոպիտք։ Հիմա գնա։ Երեխա սիրող է երևում։ Ես կգամ։ Կներեք։ Ալո, Վարդան։ Լիլ ջան, բարև։ Ո՞նց ես, հոբան չի եղել։ Բարև, լավ եմ, եղել է, ճիշտ ասած։ Զբաղված ես։ Չէ, Լիլ ջան, Վարդանը քո համար միշտ ազատ է։ Ես քո կարիքն ունեմ։ Արմեն։ Հիմա։ Արմեն ջան։ Շատ ավոր դղա է սիրեց իրեն։ Սպասի։ Սա բանի պետ չի, ես նոր համակարգի չեմ։ Ես տանը երկու հատ ունեմ, մեկը կտամ քեզ։ Հա, քոն ինձ կտաս։ Հա, ինչի՞ չէ, որ քեզ պետք է չէ։ Հետո ուսման համար ոչ մի բան պետք չի խնդրել։ Բայց մաման կթողնի։ Կթողնի։ Լավ, ես գնամ։ Ես մեղավոր չեմ։ Իրենք են ամեն ինչ արել, կներես։ Երեկ։ Ռուբեն, ո՞ւր մնացիր, ինձ մենակ թողերես։ Կներեք։ Իսկ ընտանիքին ինչ է հարկավոր, փոխադարձ, հարգանք։ Եվ թողների ինձ Ռուբենը մի քիչ նյութական բազա։ Այդ անդերնյութականը ինչքան արագ կերտա, որ չես էլ հասկանա։ Էլի մարդ պիտի կա։ Հասա։ Օրջուն, Լիլ ջան,
Tamam, ben küçük şatsa bak. O için normal ver, ben canım bak. Şnorak olayım. Ametir, her sari. Barev, var tanne canı tasek Rubeni, enkere. Barev ses. Barev ses. Amir. Amir, miyatsit mez. Şnorak olayım. Ametir. Yes, ara bir el. Ametir, var can, atir. Vartan ses, Samvel. Bırakırsın ses, Vartan can. Ametir. Barev. Kuyruz em, orak kuyruz em, tanik sem et. Şat. Hı hı. Gini? Lavar ile gal Vartan can. Bir Martun bir cicanşına, sonra çirerin geri uçup cicanşına. De artan Ruben hasret zanotana. Liliti pari gamleri, mezhet. Bu menk camına kundanak der. Ruben'in geri uçup cicanşına. Zangin, ah bayman. Yak bayrısı. Gönerek. Karen! Bari. Bari Amerikası. Karen can, bon ses. Lave Murat can. Ula, ben pesan ula. Esosem, Karen. Du hinnes, Nora. Ruben can. Ruben, ari. Yak bayrısı. Բարև, փաստաբան եղբայր։ Բարև ձեզ, բայց ես փաստաբան չեմ։ Ո՞նց թե փաստաբան չես։ Ռուբոն ճարտարապետ է։ Ա։ Իսկ մի արդ կարելի է։ Ինչո՞ւ են խաբել թե փաստաբան ես։ Ինչ թվում է ծուրիմացություն ա եղել։ Ռուբոն ես քաղաքի լավագույն ու ամենաազնիվ ճարտարապետն է։ Ուրեմն միջին ամսականի չքան ա ստացվում։ Ես չեմ հասկանում, ինչ եք թերագնահատում ճարտարապետների մասնագիտությունը։ Իսկ կողմնակի եկամուտ կա։ Բարև կար։ Կզանգեմ, լավ։ Բայ։ Որ խնդրեմ անջան, կօգնես ապսեները տանենք խոհանոց։ Սամվել ջան, ընկերույս վաղ առավոտյան կգա քեզ մոտ, այն ծրագիրը, որի մասին խոսում էինք, հաստատել եմ։ Ինչ լավ։ Հա, իր հետ կմանրամասնես։ Մորակուր ջան, դեղերը գնել եմ, բայց չեմ հասցրել տալ։ Սենյակում եմ, երեխեքին ընջարան։ Նանեն էլ բաներ խնդրում։ Օգնես, հա։ Իմ շատ սիրելի մարդիկ։ Ես ես պարբերաբար դիմում եմ տարբեր խնդրանքներով և դուք միշտ պարտաճանաչ ինձ օգնում եք։ Ես էլ եմ փորձում ձեզ օգտակար լինել, երբ հասցնում եմ, ցավոք ոչ միշտ։ Բայց ես այնքան շնորհակալ եմ, որ դուք իմ կյանքում կաք, ձեր ջերմության և ուշադրության համար։ Ռուբենի հետ ծանոթացաք։ Վարդան, շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ իմ տանն ես այսօր։ Բարով ես եկել։ Սամ, առավոտ շուտ պիտի արթնանանք, մենք գնացինք։ Մորակույր, արի քեզ էլ կտանենք։ Գնացինք։ Բարի գիշեր, ես կուղեցի։ Ռուբեն ջան, ուրախ եմ ձանոթանալու համար, Գրգին։ Վարդան ջան, մեր դու նավիդիկական պայման։ Նմանապես։ Ես էլ դուրս գամ, դուք հաստատ խոսելու բաներ ունեք։ Լիլ ջան, գնացի, բարի գիշեր։ Ճանապարհ ունեմ։ Դե, լավ երեկո էր, հա, վատ չեր,
Բայց մի տեսակ ոնց որ վերջում շատ կտրուկ բոլին ճանապարհեցիր։ Իմիջայլոց ես քեզ խնայեցի։ Ինչ։ Ինչի։ Ես չգիտեմ քո համբերության ու հանդարտության չափը, բայց չէի ուզի, որ դու հունից դուրս գաս։ Իսկ մերոնք մանավանդ մորակույրս անգամ ամենահամբերատար մարդուն կարող է հունից անել, հավատա, ես դա լավ գիտեմ։ Հետո գիտես ինչ, ես քեզ պետք է փրկեի, քանի դեռ դու չէիր հասցրել պատասխանել հին հայկական ավանդական հարցին կողմնակի եկամուտների մասին։ Չէ, բայց դա շատ կարևոր հարց է ու մորակույրն ուզում է իմանա։ Լսի, ամբողջ տնով նանեիս խաղալիքներն են։ Ռուբեն, ես թուղթը քո գրպանից է ընկել։ Չէ, ինչ որ։ Չգիտեմ, նայեմ, ինչ որ փաստաթուղթ։ Չէ։ Ինչ։ Սա քո բազմոցի տակ ինչ գործ ունի։ Ես ես էի փնտրում։ Չգիտեմ, ինչ որ։ Լիլ, սա… սա ձեր հասցեի բնակիչների ցուցակն է։ Լիլ, դու հասկանում ես, սա ապացույցն է, թե ում ինչ մակեր է սա տված։ Բայց քո բազմոցի տակ ինչ գործ ունի։ Տերյանի գիրքը քո տված Տերյանի գրքի մեջ էր։ Ես վստահ եմ, որ Արսենը սա հաստատ ինչ-որ մի տեղ պահել է։ Սա Արսենի ստորագրությունն է։ Որպես նախագծի ղեկավար, մենք մի սենյակում էինք աշխատում։ Իմ դուրս գալուց հետո իրերը ուղարկեցին տուն, այսինքն պապայից դու տեսել ես, երկու տուփը ուղարկել էին։ Իսկ հետո շենքի հետ թղթերը բոլորը վերցրեցին, հավաքեցին։ Նույնիսկ մի մասն էլ ես եմ տալել հանձնել։ Բայց հավատում էի հաստատ, որ մի օր սա կգտնեմ։ Տերյանի մեջ է դրել։ Գիտեր, որ մի օր հաստատ մի բան չի լինի, որ մի օր բացելու եմ գիրքը ու գտնեմ թուղթը։ Իսկ ես ամբողջ մաղսս ընկերոջս վրա տապեցի։ Իսկ հետո դիմավորեցի Սառան ու Արմինը։ Ու տենց էլ չհասցրեցի տակ գրկեմ, խոսեմ հետ, ասեմ դու հերնելանիցած գործի կարևորը մենք ենք, ես, դու, մեր ընկերությունը, մեր հարաբերությունը։ Ես պաշտպանեմ։ Կամ ես զոհվեմ հետդ։